Փարաքարի Դավիթ Բեկ թաղամասում միշտ շուրջօրյա ջուր են ունենում, իսկ երբ գալիս է ամառը, ջրի կարիքը մեծանում է, ճնշումը թուլանում։ Բնակիչներն այսօր լրատվականին տեղեկացրել էին, որ 10 օր է ջուր չունեն։ Ստիպված էին մի քանի կիլոմետր անցնել եւ Զվարթնոցից դույլերով ջուր բերել։ 7-ը շունչ ենք մեր ընտանիքը։ Ջուր որտեղից բերենք։ Նորացի մի եղա ունենք։ Ոչ ջուր կա, ինչքան մենք կրենք, ջուր բերենք, երեխուն լողացնենք։ Բարբերաբար Վեոլիա ջուր էին ահազանգել, պատասխանել էին, որ ջրանջատումներ չկան։ Այսօր լրատվականը խնդրի մասին նույնպես տեղեկացրել էր Վեոլիա ջուրընկերությանը։ Այնտեղից պատասխանել էին, որ կճշտեն եւ հարկ եղած դեպքում կվերացնեն խնդիրը։ Նրանք օպերատիվորեն կատարել էին իրենց աշխատանքը եւ մեր նկարահանման հենց հաջորդ օրը խնդիրը լուծվել էր։ Ձեր աշխատանքի արդյունքը մենք արդեն տեսանք, որը համար մենք շնորհակալ ենք։ Վեոլիա ջուրը եւս հետեւողական է։ Մեր նկարահանող խմբի տեղ հասնելուց 1 ժամ առաջ նրանք նույնպես գնացել էին հասցե։ Հարցում կատարեցին, թե ջուր ունենք, թե չէ։ Ջուր կար, իհարկե պոմպով։ Ժամանակին դժգոհությունները շատ էին, այսօր ճիշտ է, ոչ լիարժեք, բայց ջուրը գալիս է։ Խնդիրն այն է, որ ճնշումը չի բավարարում, համեմատաբար բարձր տարածքներ չի հասնում։ Որ բարձր ենք, պամ չի գալի, նայեք։ Իսկ որ սենց կախում ենք, այսպես բարակ մի թեթև գալիս է, դրանով յոլա ենք եթում։ Էլի շնորհակալ ենք ձեզ։ Ամեն օր գրուգլասուտը շնի, չկա, ոնց որ եղելա, հիմա կա։ Մի քանի ամիս առաջ մեր նկարահանող խումբը նորից այս հասցեում էր, բայց այս անգամ խնդիրն այլ էր, նրանց մտահոգում էր էլեկտրականությունը։ Նոր ստոլբաներ են տնգել, ասես փողոցում աշխատանքը ամբողջ թաղամասում կատարվում է։ Փոսքին տվել, որ մի երկու ամսից լրիվ լիովին լիարժեք հոսանք կունենանք։ Բնակիչները հույս ունեն, որ բոլոր խնդիրները կլուծվեն իրենց ժամանակին։ Մարիա Ռաքելյան, Գառնիկ Նահապետյան, Նարեկ Եղիազարյան, այսօր